Պարոն Գևորգյան, այսօր քիչ առաջ մեկնարկեց Հանրապետության երրորդ նախագահի դատավարությունը, ինչ կարելի է սպասել այս ամենից եւ հատկապես այսօրը, հա, երբ երկու նախագահների դատավարությունն է ընթանում, ու գիտենք Զորավար Անդրանիկի ծննդյան օրն է այսօր, նաեւ Խոջալուի օպերացիայի օրն է, ինչով է պայմանված հենց այսօրվա այս խորհրդանշական մի քան իրադարձ։ Նախ ասեմ, որ նման հայտարարություն, որ կարող էր սպասելի լինել Հայաստանում, երևի ոչ մեկ չէր կարող, ոչ մի ադրբեջանցի չէր կարող երազեր, որ Հայաստանում կլինի մի իշխանություն, ով որ հերոսի ծննդյան օրը, Զորավար Անդրանիկի, Խոջալուի ազատագրման օրը, կարողա դատարանի առաջ կանգնածնի շինց ու գործերով երկու հերոսների, Արցախի հերոսների, երկու նախագաների, որոնք անմիջական մասնակցություն են ունեցել Արցախյան ազատագրական պայքարին։ Այն վայնասունը, որ դնում են ադրբեջանցիները, որ Խոջալուն մենք ինչ-որ գենոցիդներ ենք արել, իրականում դա կեղծ պատմություն է, որը իրանք ստեղծում են, ու պատկերացնում եք, այսօր երբ որ իրենց համար, իրենց Ադրբեջանում տոնում են, ես վստահ եմ, որ այսօր մի հատ լավ ընդեղ քեֆ է, ու այդ քեֆը կարող էր միայն ու միայն իրենց նվիրեր այսօրվա իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի, ով որ կարող էր դատարանի առաջ կանգնացնել երկու հերոսի, դա խայտարակություն է իրականում։ Ու ոնց որ այս ամենը նախապատրաստված լինի, ոնց որ դիտավորյալ ամեն ինչը արված լինի, ես չգիտեմ այս ամեն ինչով վերջը ինչի են ուզում հասնեն, բայց այն, որ մենք տեսնում ենք, որ կոնկրետ մեր երկիրը գնում է կործանման ու գնում է կազմաքանդման, հասկանում եք, մի մարդկանց են դատարանի առաջ կանգնացնում, երբ որ իրենք խոսում են, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու, իսկ նույն վարչապետը երբեք դա չի բարձրաձայնում, դալի դոկլը պտտվելով։ Հասկանում եք, սա իրականում աղետ է, սա իրականում հանցագործություն է։ Պարոն Գևորգյան, քիչ առաջ Սերժ Սարգսյանը խոսեց, բայց ոչ թե դատավարությունից, այլ կրկին կրկնեց, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի մաս, և շնորհակալություն հայտնեց աջակցության համար, խնդրելով տուն գնալ։ Կարծում եք, որ սա նշանակում է նոր վտանգներ կան Արցախի հետ կապված, և այս դատավարությունը զուտ այդ գործընթացը շեղելու համար։ Դե իհարկե, ես վստահ եմ, որ այս գործընթացները, ինչ որ հիմա տեղի է ունենում, նախ առաջի հերթին շեղում են ուշադրությունը և Արցախի նախագահական ընտրություններից, նույն ժամանակ սահմանադրական դատարանի այս նույն անցավոր քայլերը, որը հիմա տեղի է ունենալու, հա, և ամենակարևոր երկու նախագաների դատարանի առաջ կանգնելը, նորից եմ կրկնում այն նախագաների, ովքեր ասում էին, ոնց որ քիչ առաջ նոր կրկնեցիք, որ Սերժ Սարգսյանը ասում էր, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, իսկ մեր Հայաստանի Հանրապետության այսօրվա վարչապետը երբեք նման բան չի ասել, չի ասում ու չի ասելու, և ինքը դատում է նրանց, ովքեր դա ասում են, և դատապարտվում են բոլոր նրանք, ու կդատապարտվեն բոլոր նրանք, ովքեր պայքարել են, պայքարում են երկիրի և պետականության համար։ Սա շատ կարևոր մեսիջ է բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բոլոր մարդկանց համար, որպեսզի հասկանա, որ նման բան դա անթույլատրելի է, ինչ որ այսօր կատարվում է, ու սա ես ասել եմ ու նորից եմ ասում, սա մեր Հայաստանի Հանրապետության օգտին չի, սա հայ ժողովրդի օգտին չի, ինչ որ տեղի անանում, սա հակառակը մեր և աշխարհընկալմանը, և հակառակը մեր սովորություններին, սովորույթներին, և հակառակը մեր ազգային պայքարի ոգուն։